Այս նոր տարին արժե նշել նոր բնակարանում։ Աջարաբեթի ամանորյա հրաշքը 5 նոր բնակարան, 500 iPhone եւ 350 միլիոն դրամ է նվիրում։ Միացիր մեզ ու իրականացրու երազանքդ անիվի օրական 1 անվճար պտույտով։ Աջարաբեթ.am Բարև ձեզ, 24 TV-ն շարունակում է իր աշխատանքը եւ այսօր հյուրընկալել ենք Ցեղակրոն կուսակցության առաջնորդ Շանթ Հարությունյանին, ում եւ սիրով ողջունում ենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Հետևում եք ազգային փրկության ճակատ ընդդիմադիր այդ շարժման հանրահավաքին, պարոն Հարությունյան, եւ արդյոք համակարծիք եք այնտեղ հնչող հայտարարությունների հետ։ Ես հիշեցնեմ, որ այս րոպեներին շրջափակված է կառավարության շենքը, իմ քայլականներին տրված է ժամանակ մինչև երեկո, միանալու շարժման առաջնորդներին քննարկելու երկրում ստեղծված իրավիճակը, ինչ կերպ եք մտածում այս ողջ գործընթացների շուրջ։ Ես շնորհակալ եմ հրավերի համար, որ ասեմ, այդպես ինչ որ լիարժեք բան հետևում եմ այդ process-ներին, չէ՞։ Ընդհանուր գիտեմ իրանց ուզածը, դրա համար ոնց որ հետաքրքրություն այդքան չկա։ Ասենք իրանք պահանջում են Նիկոլի հրաժարականը, այդքանը գիտեմ։ Հետո նաև գիտեմ, որ իրանք ասում են, որ այդ կապիտուլյացիայի թուղթը չի կարելի փոխել կամ հնարավոր չի փոխել։ Դրանից ավել, որ ասեմ, ինչ որ առանձնահատուկ հետևում եմ, բան չէ։ Նոր ձեզնից իմացա, որ ինչ որ մինչև երեկո ժամանակ են տվել։ Իսկ ինչ կարծիք ունեմ, Արդ ունեցել եմ ասելու, որ սովորական ոչ մի ձևի կարծիք չունեմ, ճիշտ ասած, որ ասենք երկրի հետ կապված, քանի որ հիմա նայում եմ Հայաստանում, ասենք Նիկոլը ըստ էության իր իշխանությունը պահելու խնդիր է լուծում, այդ մարդիկ էլ իրանք իշխանության գալու խնդիր են լուծում, որը հռչակել են, էլի։ Նես չի, որ ես գտնում եմ, որ Նիկոլը չպետք է եթա։ Բայց դե հիմա կարծում եմ, որ ասենք Նիկոլի գնալ չգնալով չի ու նրանց գալով չգալով էլ չի։ Նրանց կհեռացնեն, նրանց կբերեն, ենթադրենք սցենարներից մեկն է։ Դուք խոսում եք Վազգեն Մանուկյանի մասին։ Դե 18-ի տեխնացուի, որտեղ անունը Վազգեն չլեր, Պողոսը լեր, այսինքն 18-ին կոնկրետ առաքելություն ունի։ Այսինքն ոնց առաքելություն։ Ինքը 18-ին ընտրություններին չի մասնակցում։ Դե հիմա իր անունը ինքը Վազգենին չդնեին Վանեցյանին, էլի կլեր էլի այդ նույն 17-ի այդ խնդիրը։ Դրա համար չանձնավորենք, դրա համար եմ ասում, իրանք ուզում են գան իշխանության։ Նա մի տարովա, 6 ամսովա, թե ինչ է, այդ երկրորդական, ասենք, իրանք չեն գալի, ասենք, այդ 9 կետա, 11 կետա, չեն գալի դա փոխեն։ Հայաստանի քաղաքական գիծը իրանք չեն գալիս փոխելու։ Իրանք գալիս են, ասում են, ինքը վատ է, արե, էս էլ է վատ, արե, մենք գկանք այդ վատը դեպի լավը կտանենք։ Կփորձենք մեղմել այն կետերը, որոնք առկա են։ Չէ, դե կփորձենք, որ ասենք նես չի ուն։ Իսկ սկզբանե առաջնորդի հետ մարդիկ ասում են չեն։ Միանշանակ է դա։ Չէ, չեն խոսելու չի, չի, ընդհակառակը թշնամին կուզի որ պարտված հետ խոսա։ Չէ, թշնամին հենց պարտված հետ կուզի խոսա, այդտեղ իրանք ճիշտ են։ Բայց եթե իրանք գալիս են, որ բան չփոխեն, ընդհանրապես, երբ որ կապիտուլյացիոն իրավիճակներ են լինում, գերտերություններ են, вообще դա կազմակերպում, տվյալ դեպքում Ռուսաստանն է կազմակերպում, ես կարծում ինքը նախատեսել է որոշակի մեղմացնող գործընթացներ հաջորդ այն տեխնացուի համար, որին որ էլի ռուսը կձգտի բերի, որ ասեն դե մարդը եկավ, այս մի բան արեց, այն մի բան արեց, այսինքն սկզբունքային հարցերի փոփոխություն նույն ուժերը չեն կարող դնեն Հայաստանում, որտեղ իրանք ճանաչել են կապիտուլյացիայի հիմնարար կետերը։ Ենթադրենք Կարապուտին Ալիևին ասի, այս գործընթացը թազա իշխանություն եկե, որպեսզի անխափան է, հա, խոսքի տարեկան մի քանի տասնյակ հազար տոննա էժան բենզին գտաս։ Իմ մարդուն, որին դնում եմ։ Կամ էլ ասենք ծորենի հացահատիկի խնդրեմ կա, այնտեղ ամբարներ կար, մնացել է, դրանք թողես գանտանեն։ Ու դա ինչ որ միշտ կարան, էլի ինչ որ երկրորդական հարցերում ընդառաջ են իրանց դրածոյին, նոր դրածոյին։ Ու ժողովրդի մեջ ասեն դե մարդը հենա եկավ վարելիքի հարցը լուծեց, չգիտեմ մարդը եկավ ծորենի հարցը լուծեց, այս կոմենկոմ, այս տիպի բաներ կարան անեն։ Մինչև հետ պատերազմյան կամ հնարավոր առաջիկա զարգացումների մասին խոսելը դուք շատ հետաքրքիր միտք ասեցիք։ Ռուսնա կազմակերպել, պարոն Հարությունյան, ի՞նչն է կազմակերպել։ Այն ինչ որ տեղի է ունեցել։ Այսինքն այս ամեն ինչը, եւ պատերազմը, եւ լուծումները։ Ամեն ինչն էլ ինքնա։ Ռուսը սկսեց, ասեց Ալիևին գնա կրի։ Հա, բա ոնց խի կասկածում եք։ Դաժե դուք զարմացած հարցնում եք, ես էլ զարմանում եմ, որ զարմացած եք, ուտեւ այսքան տարի լուսավորեք, չէ։ Չէ, լուսավորելու բան չկա։ Ես օրինակ հիմա որ ասում եմ հուլիսին Տավուշում սանձազերծվեց դուք։ Չէ, հուլիսի Տավուշում ասում էին դա նախերգանքն է Փաշինյանի։ Չէ, մի րոպե, ուրիշ բան եմ ասում, հուլիսին Տավուշը կապ չունի այդ նույն թվին, ասվեց թվի ապրիլ էր գոյություն ունի, մյուսը գոյություն ունի։
ոչ մեկը հենց այնց չի կարա նման երկրները Համեցեք ձեր տեսակետը այս Չէին տեսակետը չի ինգեր դա փաստա գոյություն ունի 21 թվականի Լենին-Քեմալ պայմանագիրը։ լավ Այդ պայմանագրի շրջանակից դուրս տեղեր ունեցել 90-ականներին հայ Ղարաբաղի պատերազմը հայ-ադրբեջանական։ Ինչեր տեղի ունեցել, որովհետև Ռուսաստանը բավականաչափ թուլացել էր, չէր կարողանում իր ստանձնած պարտավորությունները Թուրքիայի հանդեպ անել։ Մյուս կողմից էլ նպատակը հարմարել չէր իրան, քանի որ Ադրբեջանի տարածքից ռուսական, սովետական զորքերը դուրս էին բերվել։ Դրա համար իրանք շահերից ելնելով, ասենք իրանք ձեռնտու էր, որ համ հայերին չնեղացնեին, ուտեւ հայերն էլ կարող է ռուսական զորքերը դուրս բերեին, եթե հանգարց հայերին նրանք չպաշտպանեին։ Համ պետք էր Ադրբեջանի վրա ճնշում գործադրել, համ էլ Թուրքիայի վրա ինչ որ ձևի թեմա տանել, իրանք այդ հնարավորությունը մեր ազգային շահերը այդտեղ համընկան իրանք շահերի հետ, հայերը պատերազմը կրեցին ու տենց ձգձգվեց։ Բայց ըստ էության, երբ որ պարբերաբար Էրդողանը ասենք գալի ասում է, օրինակ հիշում եմ 96 թվին Սուլեյման Դեմիրելը այդ վաղ վարչապետ էր, թե արդեն պրեզիդենտ էր, եկավ Ելցինի հետ հանդիպեցին, իրանք նշեցին Լենին-Քեմալի պայմանագրի 75-ամյակը, որպես որ գործող պայմանագիր։ Հետո դրանից հետո էլի պարբերաբար խոսվել է, բայց ես խոսում եմ պրեզիդենտների բարձրագույն մակարդակով այդ նշումը 96 թվին դա լավ եմ հիշում։ Հետո տարիներով կարող է բավարար ուշադիր չեմ եղել, որ այդ մակարդակի հիշեցումները ասեմ, մեկ էլ հիշում եմ 11 թվին, որ Էրդողանը բերեց այդ պայմանագրի օրիգինալ տեքստը տվեց բանին, Մեդվեդևին, տելևիզորով 2011 90-ամյակի տեքստը։ Հետո դրանից հետո հիշում եմ պարբերաբար, որ Պուտինը ասում էր, որ մենք լավ բաներ ունենք, փորձ ունենք համագործակցության Քեմալի հետ եւ այլ 13-14 թվերին, դեկտեմբերին, երբ որ գնացել էր Ստամբուլ։ Հետո հիշում եմ, երբ որ Սամալյոտը խփեցին թուրքերը ռուսական դումայից երկու կոմունիստ պատգամավոր հարցը բարձրացրեցին պաշտոնապես, ոչ թե Ժիրինովսկու պես օդի մեջ խոսալով, այլ պաշտոնապես դիմեցին պրեզիդենտին ու արտգործնախարարությանը, որ այդ պայմանագիրը չեղալ անեն, եւ Լավրովը մի երկու ամիս հետո ասեց, որ դա նպատակարար չի եւ Պեսկովը պրեզիդենտի անունից ասեց, որ իրանք դիտարկել են այդ բան առաջարկը ու նպատակահարմար չի, որ չեղալ անեն, այսինքն դա նշանակում է, որ շարունակելու է գործել այդ պայմանագիրը։ Ու հիմա իսկ այդ պայմանագիրը ոչ թե ենթադրում էր, այլ պահանջում էր լուծում տալը նենց ոնց որ հիմա լուծումը տրվել է։ Էլ ես այդտեղ ինչ ենթադրություն անեմ։ Բայց հիմա փաստացի Լենին-Քեմալը կիրառվում է։ Չկա ասենք օրինակ առաջի համաշխարհային պատերազմում, եւ որ եղել է ինչ որ մի կոնտրիբուցիա Գերմանիայի նկատմամբ, հետո Հիտլերը տարիների մեջ պետք է վճարեին։ Ես բանտում 15 թվին լսեցի, որ վերջի գումարը ռազմատուգանքը Գերմանիան վճարեց 2015 թվին։ Առաջի համաշխարհային պատերազմի ժամանակ որոշված է։ Այսինքն եթե գոյություն ունի պայմանագիրը կողմի համաձայնությամբ չեղալ չի եղել, ուրեմն կիրառվում է այդ պայմանագիրը։ Դա ինչ մի բարդ բան կա, որ ես ոչ եմ հորինա, ինչա դե ռուսին չեմ սիրում, ասեմ ռուսը սարքեց։ Չէ, եթե ռուսի ագենտներն են հելնում ասում, էսի սարքեց, էնի սարքեց, չգիտեմ, էս սարքեց։ Թուրք-ադրբեջանական տանդեմը կապ ուներ այս ամենի հետ, թե չէ։ Ոնց թուրք-ադրբեջանական տանդեմը նախ պետք է ասեն կապ ունի Լենին-Քեմալ պայմանագրի հետ։ Էս էլ ամենը որն է։ Այդ ժամանակ որ կնքել են պայմանագիր, ասել են ախպեր, էս Ղարսն ու Արդահանը քեզ, էս Նախճեվանը Ղարաբաղը, չնայած Ղարաբաղ բառը գրած չի ուրիշ ձև է, էլի ես դա առիթներ ունեցել եմ ասելու, բայց նա էս է Ադրբեջանին, էս մնացած Հայաստանը ինձ։ Ու առ այսօր էդի գործում ասենք ոնց կարա կապ չունենա։ Հա, բայց մինչև պատերազմն էր էլի ազդեցության մեծ լծակներով, այսինքն ինչ խնդիր կար ըստ ձեզ կազմակերպելու այս պատերազմը, ինչ շահեց ռուսը։ Չէ, ռուսը նախ շահեց այն, որ ինքը իր զորքերը մտցրեց այնտեղ, որտեղ միակ գլխավոր չէ, չէր կարում էլի, որտեղ ՆԱՏՕ-ն այնց է ջախջախել սովետական միությանը, որ շատ տեղերից Ռուսաստանը դուրս է եկել։ Ու ինքը ստիպված ինչ որ ներկայություն ապահովելու Ղրիմի հարցը լուծեք, մի փոքրիկ Ղարաբաղի հարց չէր կարում, հա լուծեր։ Ինչ Ղրիմի հարց։ Ինքը մի հատ եկեք вообще մի քիչ տոշտի նայենք, էլի ասում են ռուսը կրեց։ Ռուսը ինչը կրեց, եկա Ուկրաինան ինքը կորցրել է։ Հսկա ուկրաինական պետությունը որ Ուկրաինան Իրանը չէր։ Չէ, Ուկրաինան սովետին էր, ոնց Ռուսաստանի իմպերիայի մենք վաղուց արդեն սովետում չենք։
Չէ, դե տես չի գոյությունի ազդեցության գոտիները։ Հիմա սովետական Հայաստանը գրվում էր իրավահավասար հանրապետություն, բայց սովետական Հայաստանից ոչինչ չեն ներկայացնում, ոնց որ Վրաստանը, Ադրբեջանը, Պրիբալտիկա։ Ճիշտ եք ասում, բայց 91-ից հետո 91-ից հետո ինքը անկախությունը ստիպված եղավ ճանաչել, բայց շարունակեց իր ազդեցության գոտիում պահել այդ բոլոր հանրապետություններին, բացի Պրիբալտիկայից։ լավ։ Որտեղ Պրիբալտիկային հենց սկզբից չկարողացավ։ Այդ ազդեցության գոտիների մեջ ինչ էր հեղափոխությունն ելնում ռուսներն դեմ էին ելնում։ Դե թող անկախ երկիրներ թողին հեղափոխություն անեն գունավոր է։ Ասեք, եթե անկախ է իր ազդեցության գոտին չի, մարդը ուզում է այդ նատուխի Ռուսաստանը դժգոհում, չգիտեմ, իրան ճղարտում, չգիտեմ ինչ անում։ Որտեղ իր ազդեցության գոտին էր նախ որպեսի սա այս խոսակցությունը ավելի տրամաբանված ու հիմնավոր լինի, այդ ուրեմն սենց ընդունեն։ Կար որ Յալթայի Պոզդամի աշխարհի բաժանման այդ համաձայնությունները Ամերիկայի, Սովետի ու բանի, այդ Չերչիլի մեջ, բանի Անգլիայի մեջ Յալթայի Պոզդամի համաձայնությամբ կար մի ազդեցության գոտի, որը սովետական միության ազդեցության տակ էր։ Չհաշված հենց նաև Ուկրաինան բանը։ Եվ կար, ասենք, ազատ աշխարհը, որը արևմուտքի կամ ՆԱՏՕ-ի կամ Ամերիկայի ազդեցության տակ էր։ Այդ խնդրեմը տեղից է գալիս։ Հիմա որ սովետական միությունը պարտվել է, որտեղ ինքը չի կարողացել իր ազդեցությունը պահի։ Ստիպված զիջել է, բայց այն տարածքները, որոնք կողեց սովետական միության տարածք էին, ինքը հղում անելով Յալթայի Պոզդամին, ինքը ասում է սա իմն է։ Իսկ աշխարհը դեռ Կոնդոլիզա Ռայսը 2004-5 թվերն էր, որ եկավ, Լավրովի հետ հանդիպման ժամանակ հենց ասեց, որ եկավ Մոսկվա կարծեմ, ասեց մենք չենք ճանաչում ազդեցության գոտիները այլևս, բայց պատրաստ ենք ճանաչել Ռուսաստանի շահերը այդ տարածաշրջանում։ Իսկ ռուսները մինչև հիմա կռիվ են անում, որ չէ, ոչ թե մեր շահերը ճանաչեք, այլ շարունակեք ճանաչել Ռուսաստանի ազդեցության գոտիները։ Առաջարկում եմ Տրամպը որ եկավ, որոշ չափով ինքը ընդունեց Պուտինի այդ առաջարկը, որ ընդունում ենք ձեր ազդեցության գոտիները։ Բայց կռիվը միշտ գնում է, ասենք, այս շրջանակը։ Կոնդոլիզա Ռայս, Բայդեն, Պուտին մի պահ հանգիստ ենք թողնում։ Հարց եմ տալիս, պարոն Հարությունյան։ Արցախի շուրջ, Արցախում սկսված պատերազմի հետո, պատերազմից հետո նոյեմբերի 9-ի Եռակողմ պայմանագիրը անփոփոխ հայտարարությունից հետո process-ներ են գնում Հայաստանի ինքնիշխան հանրապետության սահմանների շուրջ։ Դու կարող եք ինձ ասել, ինչ կապ ունի մեկը մյուսի։ Հայաստանի ինքնիշխան սահմանների շուրջ process չի գնում, էդի ավելի շատ միտումնավոր անում են ժողովրդի վախը բռնելու համար, որպեսզի ստորագրել տան։ Դավիթ Բեկում եթե դիտակետա լինելու դա միտումնավոր։ Դավիթ Բեկում դիտակետը լինելու է որն է, եթե դուք նկատի ունեք այն տարածքները, որոնք մտնում էին ճամփեքը սահմաններում, ասենք ենթադրենք Շուրնուխի կողմն դեռ ճանապարհ կա այդ Գորիս-Ղափան ճանապարհահատվածի մի քանի հատվածներ։ Շուրնուխն է, Չէ, մի րոպե, մի քանի հատվածներ, ասենք, եղել են սովետական միության ժամանակ Ադրբեջանի տարածքում։ Դե յուրե Ադրբեջանի ԽՍՀՄ չկա, հասկանում եք, Ո՞վ ասում է, մենք ենք ասում չկա, չէ։ Այդ մարդիկ նախ սովետական Հայաստանի տարածքը 29842 կիլոմետր, ԽՍՀՄ որոշած սահմանն է։ Մենք չենք գնում հաստում ԽՍՀՄ-ի քարտեզներին։ Մենք չենք գնում այսօրվա 30 տարվա Հայաստանի իշխանությունն են, ձեր ասած անկախ կոչված Հայաստանի իշխանությունն է ճանաչե Հայաստանի ԽՍՀՄ սահմաններով ինքնիշխանությունը եւ մակնել տենց ճանաչելը։ Հիմա փոխանակետ ես ձեզ ասեմ, չհասկացա, քիչ եք ելնում, ասեք ես սովետը քանդվել է սովետի սահմանով է կեթում։ Ես դրա դեմ եմ հանդես գալի։ Հայրիկյանը խոսեց, ասեց 2010 թվականի այդ վարչատարածքային օրենքի մասին եք դուք ասում։ Չէ, վարչատարածքային օրենքը չեմ ասում եմ սովետական Հայաստանը ճանաչվել է որպես անկախ պետություն, արդեն անկախ պետություն։ Սովետական այս Հայաստանը սովետական Հայաստանի սահմաններով է ճանաչվել։ Եթե այնտեղ, ասենք, Սյունիքում կամ որոշ տարածքներում մտնում են, հելնում են այդ բանը, անցնում են ճամփեքը, դա սովետի թեկուզ, բայց ինչ կապ ունի։ Մինչև հիմա Վրաստանը Ադրբեջանի հետ սահմանազատման դեմարկացիա։ Հայաստանն էլ պրոբլեմ ունի դրանց հետ։ Կներեք, բայց սահմանը, ասենք, ինչ այդ ստորագրման հետ ինչ կապ ունի, որտեղ չկա կետ ստորագրման հետ ինչ կապ ունի։ Ընկեր, միջազգայինորեն Հայաստանը իրավա բանորեն ճանաչված է սովետական Հայաստանի ճանաչել են խորհրդային Ադրբեջանի տարածքները, այդտեղ դες կետ կա։ Ոնց դեռ տես կետ կա։ Իրանք սկզբանե բանակցությունները, որ տարել են, հելել են սովետական միության մեջ ճանաչված Հայաստանի ու Ադրբեջանի սահմաններով, այո։
Ոչ թե մենք ենք ճանաչել, ի սկզբանե ճանաչել։ Նոյեմբերի 9-ին դա չի եղել։ Նոյեմբերի 9-ի մասին եմ խոսում։ Նոյեմբերի 9-ին մարդիկ ասել են։ Նոյեմբերի 9-ին զորքերը կանգնում են այնտեղ, որտեղ դադարեցված է եղել այդ հետո հա, ճիշտ է, զորքերը կանգնում են։ Ինչի են մեզ ասում նահանջ, ինչի է 30 կիլոմետր Սյունեցին հետ գալիս։ Դե ուրեմն մի ասեք սովետական Հայաստանի սահմաններն են թուրքերը մտնում, Հայաստանի տարածքա չէ դա։ Ինչ Հայաստանի տարածք չի ինգ։ Շատ բարի։ Դա ինչ կապ ունի այդ ստորագրման հետ, որ այսօր զիջվում է։ Ինչի է զիջվում։ Ինչն է զիջվում։ Այդ Սյունիքը չի զիջվում։ Ինչու պետք է 21 կիլոմետր Գորիս կապան ճանապարհատվածում լինի ադրբեջանական դիտակը։ Որովհետև ՍՍՀ վարչատարածքային այդ սահմանների մեջ հանրապետությունների կար ճանապարհ, որը վարչականորեն սովետական Ադրբեջանի Ինչի է հիմա դա։ Իրանք պահանջում են վերականգնել էդի, որովհետև ասում են Երևանն էլ է ձերը։ Ինչ։ Ասում են Երևանն ու Սևանն։ Չէ, դե մենք էլ կարանք ասենք Բաքուն ու եսի ասենք Էրզրումը մերն է, հո մերը չի դառնում։ Հիմա իրանք պահանջածով դառնում է, պարոն։ Ո՞նց է դառնում։ Այդտեղ սոտքը դարձավ։ Ղափանը դառնում է։ Ես սոտքը, ես իշքան ինձ ասել են, որ այդ հանքը, երբ որ սկսել են մերոնք շահագործել գետնի տակով գնացել հելել են Ադրբեջանի տարածքին։ Ես չգիտեմ դա ինչ է։ Դա ինձի համերգի չէ, հարցնենք, եթե ես կլեմ պետական պաշտոնյա, ես այդ մասով պատասխանեմ։ Բայց երբ որ խոսում ենք տնօրենը ճիշտ էր ասում, որ 26 տարի ուրիշ տարածք են։ Ես չգիտեմ, ասում եմ, տես բան ասել են, ես չգիտեմ, դրա համար դուք այդ պետք կանչեք պաշտոնյաների, որոնք այդ գործով զբաղվում են, իրանց հարցնեք, իսկ եթե քաղաքականության մասին եք ասում, ես ձեզ ասում եմ, որ Հայաստանի անկախությունը ճանաչվել է 29840 կիլոմետրի վրա։ Լավ։ Հիմա դրանից ոչ մի շեղում չի լինելու։ Իսկ որ այս ժամանակ ասենք ենթանենք լավա չեք ասում մենք բա Երևանից այդում ենք Նախճեվանում պոյզով այդում ենք Մեղրի Ղափան էսքի չենք կարում այդանք մոտարապես տենց հարց եք տալի ինձ սովետի վաղ բայց կարում էինք հիմա դուք այդպես հարց եք տալի ես ձեզ ասում եմ որ եթե ճշնամական հարաբերությունները նա պահանջում է իր սահմանը իր վարչական սահմանը փակել այդ ճամփեկը շուրնուխի բանի տենց ալնում Շատ են ասում, որ Փաշինյանը դրսի պրոյեկտ է եւ հիմա իրականացնում է այդ պանթուրքիստական նկարտումները, ծրագրերը եւ չի հեռանալու այնքան մինչեւ, չգիտեմ, Մեղրի Նախճեվանի հետ չկապվի, պանթուրքիստական այդ ամբողջ պրոյեկտը չիրականանա։ Այսինքն բանավոր չխոստումներ կան։ Դուք հակված եք այդպես։ Հայաստանում, այո, 4 ղեկավար են եղել, 4-ն դրսի պրոյեկտ են։ Բայց եկեք ճշտենք։ Ելնելով ռուսական KGB-ի պրոյեկտ 4 ղեկավարները Բոլորը հիմնականում KGB-ի գործակալները։ Շարքվում են արևմուտքի վրա։ Փաշինյանն էլ է Ռուսաստանի գործակալ։ Դա ոնց չասկսա դուք կարծում եք Հայաստանում կա մեկը, որը Ռուսաստանի KGB-ի դրածո չի։ Հա, դուք ձեր ասածին հավատում եք։ Լավա չեք ասեմ Սորոսն ա դրել։ Ես ձեզ մի բան ասեմ։ Ռուսաստանում կա Դերիպաս կանոնով Պուտինի մոտիկ օլիգարխ։ Կարող է մի 4 հոգի օլիգարխի անել դուք տակ։ Այս պահին ես հիմա չեմ հիշում, որ մանավանդ էմոցիոնալ վիճակը խոսակցության։ Հիմա դուք հավատում եք, որ Դերիպասկան կարա, ասենք Բելգիայում պրեզիդենտին փոխի տապալի նատոյական Բելգիայի, դնի մեկին, որը լինի նատոյին դեմ։ Սորոսը եթե կարում է Հայաստանում փոխի Մոսկվայի դրածո Սերժին ու բերի իր մարդուն, ուրեմն Պուտինը 0 է, զիբիլ է, ինչ գործ ունեք Պուտինի հետ։ Եթե այդ իմպերիայի ղեկավարին կարա մի հատ օլիգարխ կրի իր ՀՊԿ-ի տարածքում։ Հեն ավելի լավ է թող Սորոսինն է, տենանք լեզու գտնենք, մեզի օգնի։ Էլ ինչ եք հա Պուտին ասում, ասիկա մի զիբիլ է Պուտինը։ Եթե մի հատ օլիգարխ կարա նրան կրի, իր ՆԱՏՕ-ի բանի, ՕԴԿԲ-ի տարածքում։ Դրա համար եկեք լուրջ խոսանք, էլի, կամ մենք մեզի դեբիլի տեղ պետք է դնենք։ Ասենք մի հատ օլիգարխ կրել է։ Ասենք դե նույնը ոնց որ ասենք Գագիկ Ծառուկյանը կարելի է Բելարուսիայում Լուկաշենկոին տապալի բերի մի հատ մեկի։ Ու դուք ձեր ասածին կհավատաք։ Ամբողջ ազգին դեբիլացված ասում են Սորոսը, ի՞նչ Սորոսը։ Սորոսը ով է, ոնց որ Գագիկ Ծառուկյանն հենց է Սորոսն է, պրոստը մի քիչ կարող ավելի է հարուստ։ Բայց պետությունների ղեկավարներին դեն էլ այն տիպի, որ ՆԱՏՕ-ական Սորոսը գա ՕԴԿԲ-ական տարածքում բան դնի, ուրեմն вообще եկեք Պուտինի անունը այլևս չտանք։ Սորոսի անունը ավելի շատ տանք։ Ասենք ինքն է հարց լուծողը։ Դա իմ համար ծիծաղելի է, իմ համար ծիծաղելի է, բայց ազգի համար ողբերգության է բերում դա, որ ռուսական KGB-ի արարքները կամ ասում եք նա պրոյեկտա կատարում ռուս-թուրքական, ինչ ասիք։ Գոնե դա ճիշտ ասեք, ընկեր։ Ինքը պրոյեկտա կատարում ոչ թե թուրք Օսմանակ, ինչ ասիք, պանթուրքիստական, չէ ինքը պան սլավոնակ, պանթուրքիստական համատեղ ծրագիրն է շարունակում, ոչ թե կատարում։ Նորից եմ կրկնում, ռուսն ու թուրքը որոշել են, որ այս տարածքը սենց բաժանում են իրար մեջ։
Ինչ եք մեկին հանում միան մենակ Թուրքի վրա դնում։ Այո, ինքը ոչ թե թուրքիստական ծրագիր է տանում, այլ ինքը ռուս-թուրքիստական, պան-թուրքիստական ու պան-իսլամոնական ծրագիր է կատարում։ Ինչ եք խափում մարդկանց։ Հարցադրման մեջ խեղում եք, ճշմարտությունը կիսատ եք տալի դրանով խափելով ժողովրդին։ Պարոն Հարությունյան ջան, ախր սլավոնները ինչ կապ ունեն։ Ընկեր սլավոնը բացի Լենին Քեմալ կյանքում եք բաց է կարդացել ես մարտի 16-ի պայմանագիրը։ Անձամբ դու բաց է կարդացել ես, արտակ քեզ ասելով բոլոր դրանց եմ նկատի ունենում, ովքեր խոսում են թուրքիստական ծրագրի մասին։ Ես ասում եմ չկա թուրքիստական ծրագիր։ Դա նույնն է ոնց որ ասեք ամերիկյան անգլոսաքսոնական են ասում, Ամերիկա Անգլիա նկատի ունենալով, բայց ասեն անգլոսաքսոնական մենակ Անգլիային նկատի ունենան։ Պարոն Հարությունյան, մարդիկ չեն բացառում, ակնհայտ ասում են Ջորջ ջան, թուրքալեզու այսենց ծրագիր ունենք։ Ուйգուրիայից մինչև Թուրքիայի արևմտյան սահմանները ձգվող։ Սլավոնները տենց բան Պուտինի գլխավորությամբ չեն ասում, այդ ձեր վերլուծությունն է։ Մեր վերլուծությունը չինգեր փաստ գործունի, ընկեր Հայաստանի մասին ենք խոսում, թե որ Թուրքիան ասենք ուզում է այդ Ուйգուրյան անջատի, вообще ինձի ինչ։ Հայ ազգին ինչ, ասենք իրանց ինչ գործնա։ Ով որդեց ինչ ասում եք։ Դուք եք կեղծիք անում, ընկեր ասում եմ Հայաստանի վրով գոյություն չունի պան-թուրքիստական, գոյություն ունի ռուս պան-թուրքիստական ծրագիր համատեղ։ Հայաստանի մասին եմ խոսում, Կովկասի մասին եմ խոսում, ընկեր, ոչ միայն Հայաստանի, այլ Կովկասի տարածաշրջանը։ Գոյություն ունի Պուտինը, որ հերքեց Պեսկովը, որ ասեց այդ պայմանագիրը չենք ուզում չեղալ անենք։ Իր հիմնավորումը սենց էր, համարյա բառացի եմ ասում, ոչ թե 100%։ Ասես քանի որ Կովկասի տարածաշրջանում գոյություն չունի այլ կարգավորող պայմանագրեր, դա լավը լինի թե վատը, միակ կարգավորող հարաբերությունները Ռուսաստանի Թուրքիայի միջև Կովկասի հարցում, միակ կարգավորող պայմանագիրն է դա։ Հասկանում եք դա ինչ է, այսինքն ես խոսում եմ Կովկասի մասին, դուք ինձ ասում եք Չինաստանի Ուйգուրիայի մասին, ինձ ինչ Չինա, կամ ասենք խոսակ Սերբիայի մասին, ռուսական, ես ձեզ ասում եմ պանսլավոնական Սերբիա հավակնությունների մասին, որ դուք ասում եք Չինաստանի Ուйգուրների մասին, խոսում ենք հայրենիքի մասին մեր, չէ՞։ Մեր հայրենիքը գտնվում է Կովկասյան տարածաշրջանում։ Ես ձեզ ասում եմ, Կովկասյան տարածաշրջանը իրար մեջ բաժանել են եղբայրաբար։ Ռուսն ու թուրքը, հիմա դուք եք ասում թուրքական ծրագիր, ասեք ռուս-թուրքական համատեղ ծրագիր, ասեմ հա ու խոսանք։ Որովհետև դուք խափում եք հաջորդի։ Որովհետև ինձ ռուսական ցուցում եք կատարում, դուք կիսատ եք ասում, ընկեր։ Որովհետև ռուսը չի հարձակվել, ռուսը մեզ չի ցեղասպանել։ Ընկեր, ռուսը պարտադիր չի։ Ռուսը չի մարաղայում, Նախ ռուսն հրարեց ցեղասպանությունը։ Սումգայիթում, Բաքվում չի։ Ով ասեց սովետական միության ժամանակ 88 թիվեր ռուսը չի կանխել։ Ռուսը իրանց Ռուսաստանում որ հեղափոխություն եղավ, Նովոչերկասկ որ հեղափոխություն չէ, ըմբոստություն, կոտորեց տանկերով սեփական ժողովրդին ընկեր։ Դուք մեզ ասես Սումգայիթում չէր կարա կանխել։ Ինչի մասն ես խոսում։ Պարոն, հիմա ռուսը սկսեց պատերազմ։ Ասում եմ ռուսը մեր պաշտոնական դաշնակիցն է պաշտոնապես։ Ինքը ասել է խփեք ես ձեզ պատժկայեմ, քանի միլիարդ զենք ես ուզում, 5 տարում կտամ 10 տարում, տվել է։ Թուրքիան ա քեզ ուզում օգտի։ Թուրքիա ջան, պրոբլեմ չունես արխային օգտի, ես հայերին չեմ օգնելու։ Ձևական որոշակի բաներ կտամ։ Պաշտոնապես ասեցին, որ առաջին օրից այնպիսի տեխնիկա է մտել, որից քիչ չենք կարող երազել էր, ոնց օգնեն։ Այսինքն ինչ տեխնիկա է, օդի մեջ ինձ մի ասեք, ես ձեզ փաստ եմ ասում 10 միլիարդի երկուսը կասեմ, կրասուխաներ ու պանցիրներ մնացածը ռազմական գաղտնիքա, չէ, ասում եք չի օգնել։ Ռազմական գաղտնիքայի տակ սխցնում եք ռուսի դավաճանությունը։ Պարոն, դուք որտեղից գիտեք այդ ինֆորմացիան, որ ասում եք թուրք ջան, օգնի, ռուս ջան, ասեմ, մի րոպե ասեմ, 10 տարի է, այդ մարդիկ Ալիևը հայտարարել է, այս 5 միլիարդի զենք առանց չգիտեմ ինչ, այնքան է խոսում, ես էլ եմ խոսում ինչը բանտ նստել ես, որ հայերս 20 փաստաբանություն անել, դաժե Ղարաբաղցիք ասում են, այդ զենքերը ավելի լավ ռուսից առնի, մեզի վնաս չի բերելու, ու ասին բիզնեսա, այս ռուսները բորդուժան բանը ջոգին, որ այս ասողները ոչ միայն էշ են, այլ բացայք ծախու արածներ են, իրանք սկզբից խուսափում էին, խոսան, հետո որ տեսան հայերին ասում են բիզնեսա, հայերը ուտում են էդի, եկան իրանք ասին, ասին բիզնես են կանում, հենց որ իրանք երկու կողմանի չէ, երակողմ, դաժե քառակողմ, Ադրբեջանը առնում էր ու վիդեո դնում գցում էր նավերը դրոշներով ոնց են զենքը բերում բանը այդ հայերը ասում էին հա ճիշտ է բայց լավ է ռուսից թող առնի էդի բիզնեսա ռուսները եկան Բորդուժայի բերանը Ոդեկաբի քարտուղարը հելաբացես բիզնեսա Ղարաբաղցիքերն ասին մեզի վնաս չի տալի 4 կողմը ասել են իսկ այն ինչ որ դուք հիմա ասում եք դուք հիմա ինձ նույն ձևի կարակ ասեք Պուտինը ասել է մեզ չեն դիմեն մենք դիմենք կօգնենք ես էլ ասում եմ ինքը դրել է հենց ագենտի ու ասել է հանգարց չզանգես պաշտոնապես ինձ Ով է այդ ագենտը Նիկոլ Փաշինյանը, ռուսական ագենտը։ Եթե Նիկոլ Փաշինյանը, ասենք, լիներ թշնամու ագենտը, նա նրան վաղուց կտապալեր առանց մի պրոբլեմի։
Կարեք չկասկածեք։ Մի փոքր այս հատվածը դեժ էմոցիոնալ անցանք, փորձենք ավարտել, ամփոփել, հասկանալ, թե ստեղծված իրավիճակը ուր է մեզ տանում որպես պետություն։ Նիկոլ Փաշինյանը հրաժարական չի տալիս, հանրապետության հրապարակում վրաններ են տեղադրել, ու ասում են չենք գնալու ստեղից մինչև հրաժարական չտա։ Ամրտից հրաժարականը նախ չի հետաքրքրում, կարծում եմ պետք է մեր ազգին դա չպետք է հետաքրքրի, այդ որ դուք խոսում եք Սյունիքի սահմաններից, ես ասեմ, ես դեկտեմբերի 6-ին Անուշի մոտ ասում եմ, ավելի մեծ դավաճանություն է սպասվում հայ-թուրքական արձանագրությունների վավերացումը, որ ավելի մեծ դավաճանություն է, քան այս ինչ որ արել է նոյեմբերի 9-10-ի օրը։ Որից 4 օր հետո Բաքվի պարադի ժամանակ Էրդողանը բառացի վերնագիրը ընդամենը փոխած կրկնում է դա։ Այն ինչը որ ես ոչ թե հորին բանը կանխագուշակել էի, դա ուղղակի նույն դենին քեմալից է բխում, որ պետքա վերահաստատվի։ Այս մի երբ որ խոչընդոտում էր այդ պայմանագրի վերահաստատումը Ղարաբաղի հարցի իրանք լուծել են, բնականա արդեն հաջորդ հիմնականը դիլեր։ Ու Էրդողանը ինչ ասեց։ Ասեց, չասեց հայ-թուրքական արձանագրություններ, որը 10 տարի առաջ ի տարբերություն այսօր ուրիշ ձև են փոխում, ամենաիսկական Լենին Քեմալն են վերականգնում, այսինքն ինքը ասեց պետք է տարածաշրջանային պլատֆորմ ստեղծվի խաղաղության եւ առաջընթացի, որին լինելու են Ռուսաստանը, Ադրբեջանը, Թուրքիան, Վրաստանը, Իրանը եւ եթե կուզի Հայաստանը, լավ իմանալով որ Հայաստանը չգիտի ինքը սոված է թե իր քունը տանում է, ռուսը կորոշի։ Ու դա որոշված է արդեն։ Հիմա այդ պլատֆորմը, որը գրած է տարածաշրջանային պլատֆորմ, 21 թվականի Լենին Քեմալից հետո 6 ամիս անց հոկտեմբերի 13-ին Ղարսում կնքվել է այդ նույն պլատֆորմը ու կոչվում է սենց բարեկամության եւ եղբայրության պայմանագիր մի կողմից Թուրքիայի, մյուս կողմից Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի միջև Ռուսաստանի միջնորդությամբ։ Այսինքն այդ նույն 5 գործող անձինք են, ինքը ուղղակի Իրանին առաջարկություն անը որպես տարածաշրջանի հարևան, որ նա խանդով չվերաբերվի, կհամաձայնվի ավելի լավ, կբերեն կկաշկանդեն Իրանի հետ։ Չի համաձայնվի, կասեն մենք քեզ կանչել ենք, չես եկե։ Որովհետեւ մեր բախտը բերեց ոչ թե որ մենք մեր ազգի քաղաքական էլիտան արժանապատիվ։ Չէ, իրանք նույն ստրուկն են։ Իրանք երբեք չեն ամբոստացել 21 թվականի այդ պայմանագրի դեմ։ Մեր բախտը բերեց որ Վրաստանն է ամբոստանում։ Ընդհանրապես հիմա սա ինչի եմ ասում, մենք պետք է խոսանք սպասվող առաջիկա ամիսներին սպասվող այդ պլատֆորմը, որը հարկադրելու են։ Որովհետեւ ես հույս ունեմ ու համոզված եմ, որ Նիկոլը մինչև այդ արդեն իշխանությունից թռնելու է։ Ինքը կարող է իմ հաշվարկով մտածում եմ դա հունվարի վերջ, փետրվարի սկիզբ կպահեն Պուտինը կփորձի իրան ստորագրել տա, բայց դեպքերը միջազգային գործընթացներն հենց կզարգանան, որ Նիկոլն էլ կթռնի ու հուսով եմ, որ արևմուտքը թույլ չի տա այդ խայտարակ պայմանագիրը ստե կնքեն։ Որ հավերժ հայ ազգը հազարամյակով մոռանալու է այդ ձեր ասած ոչ միայն այս Ղարաբաղ, Նախճեվան բան այդ հնարավորությունների մասին, այլ այն ձեր ասած ճամփիկն էլ է մնալու նրանց հավերժ։ Այսինքն ինչ է լինելու Հայաստանի հետ, Հայաստանը բացի 29800-ից այլևս երբևէ որևէ հավակնություն չի կարող հանդես բերի իր պատմական տարածքների կամ փոքրիկ հանրապետության անվտանգության գոնե մոդել ձևավորելու։ Շրջապատված մնալու է ու շատ խոցելի ձևերով, որ ինքը պոտենցիալ չունենա հզորանալու երբևէ։ Իսկ եթե չենք ստորագրում այդ պլատֆորմը, տեսականորեն ու պրակտիկայի նաև կարա շանս լինի, որ Հայաստանը եւ իր տարածքային անվտանգությունը ապահովի, եւ ֆիզիկական անվտանգությունը։ Իսկ մեզ հարցնելու են մենք ստորագրել։ Ոնց մեզ հարցնելու ո՞ն է, եթե մենք դեբիլ ենք, պետք է նստենք սպասենք թե մեզ կհարցնեն, կարողես վստահ չեն հարցնում, դեբիլներին չեն հարցնում։ Բայց եթե մեր փոխարենը իրանք են որոշում, ինչի պետք է հարցնեն։ Այդ մենք պետք է ասենք, ընկեր դու մեր փոխարեն մի որոշի։ Մի հատ մեզ հարցրա։ Բայց այսօր ցավոք համ Նիկոլն անեց բանը, այնտեղից էլ բանտում ասի, ասի Նիկոլը եկել է, ոնց որ ասես ներկայացնում ոնց որ սոված է թե իր քունը տանում է չգիտի ինքը, այս 17-ն էլ են տենց, իրանք չգիտեն, իրանք սոված են թե իրանք քունը տանում է։ Ընդհանրապես Հայաստանի քաղաքական էլիտան, որոնք ռուսական ազդեցության գոտի են, ազդեցության գործակալներ են, իրանք բոլորը չգիտեն, սոված են թե իրանք քունը տանում է, իրանք փոխարեն Ռուսաստանը գիտի ու Պուտինը հատկապես։ Հիմա մեզ այդ երբ է սպասվում դեպ այդ ստորագրությունը, այդ պլատֆորմը։ Չէ, ժամկետը այդ իրանք Պուտինն ու Էրդողանը համատեղ են որոշելու, բայց առաջիկայում է սպասվում։ Մինչև այդ պարոն Արարչյան, կասեք Հայաստանին, մեզ հիմա ինչ է կոնկրետ սպասվում, մեր Արցախի ապագան, մեր ապագան, մարդիկ հասկանան իրենց։ Արցախի ապագան ո՞րն է Արցախը, ընկեր, Արցախը։ Չէ, ինչի մոռանաք, քանի սրանք են, հա, մոռացեք։ Իմիջիալուց սրանք էս էլիտան։ Mēs ճշտենք, այս սրանք ովքեր են։ Սրանք էս էլիտան, որը այս 30 տարիա դոմինանտ է Հայաստանի քաղաքական դաշտում։ Դոմինանտ, այսինքն իշխանությունը ռեալ
այդ էլիտայի միջև է պայքարը տեղի ունենում։ Հիմա չես Այս մարդի Նիկոլը գալիս է Քոչարյանին է բան ասում, Քոչարյանը ասում եմ այդ հատուկ սարկածա մի հատ փակ շղթա, այդ բոլորը մի հատ իրար փակ շղթա է ասում ասեն այն վատ ու լավ մլիցու ֆունկցիան է, վատ ու լավ քնիչ է, էլի, մեկը վատ քնիչ է խաղում, մեկը լավ քնիչ, բայց իրանց քննիչը մեկը քնիչները լուծում են։ Հիմա Հայաստանի քաղաքական էլիտայի այդ քաղաքական դաշտը իրենց լծված է ռուսական սեն զապասներով, որ հանկարծ շրջանակից դուրս քաղաքական ուժեր ձևավորվեն հայազգին մի հատ ուրիշ տարբերակ չառաջարկեն։ Դրա համար այս մարդկանց 90%-ը սովետի վաղ ոնց համակերպված ապրել են Ղարաբաղի հարցում, առիթ ունեցել եմ ասելու։ Իրանք այդ նույն մարդիկ են, իրեն համակերպվելու։ Ստեղ երբ որ ռուսը որոշակի զիջումներ անում է մեր ազգային շահերին, ես ձեզ ասեմ, դա հակա սովետ կամ հակա ռուս չասեմ, ասիկ իմպերիաների դեմ պայքարող շերտինա ինքը ուստուպկա անում պրոստը։ Զիջում անում, որպեսզի ավելի վատ չլինի, ասենք իմպերիայի ազդեցության դեմ իմ նման կամ հայրիկյայի նման մարդիկ միշտ պայքարել են, ավելի ագրեսիվ կպայքարեն եւ հասարակական աջակցություն կստանան։ Ու կունենան իրանք խնդրեմ ոնց որ Վրաստան ունեցան, Մոլդովա կամ Ուկրաինա կամ Պրիբալտիկա ունեցան։ Այս սրա համար էլ որ իրանք զիջում էին անում։ Բայց երբ որ իրանք տեսան իմունիտետ ընկել է, այսինքն Հայրիկյանի կամ իմ նմանները էլ բավականաչափ այդ ռեսուրսը չեն տիրապետում ինչ որ 88-90-ականներին էր։ Իրանք արդեն լկտիորեն ասենք նորից անում են ինչը որ վաղուց գոյություն ունի։ Հիմա էլի զիջելու բան ունենք, թե սրանով ավարտենք։ Ասում եմ, երբ որ կստորագրվի այդ պլատֆորմը, որ Էրդողանը ասել է, դա կլի Հայաստանի վերջը։ Հայաստանի վերջը։ Իսկ դա առաջիկայում է սպասվում, թե կլի մինչև մարտի 16-ի 100-ամյակի այդ բանը։ Իրանք դա կուզեն, Էրդողանը կարծեմ դա է ուզելու։ Կլի մինչև մի տարի թե 2 տարի, դա հեչ էական չի, երբ որ կստորագրվի Հայաստանը, որտեղ այս ձևի պայմանով, այդ պայմանով Հայաստանը չի կարա ինքնիշխան ու պոտենցիալով հզորանալու պոտենցիալ ստեղծի իր համար։ Սա ավելի մեծ դավաճանություն է, որտեղ գիտեք, տարածք կորցնելը, ասենք, ճիշտ է, ժողովուրդ տուժեց, բայց տարածք կորցնելը միշտ հնարավոր է վերականգնել, եթե քո պետությունը պոտենցիալ ունի հզորանալու։ Իսկ եթե դու կորցնում ես քո պետությունը հզորացնելու բոլոր շանսերը, ոչ թե կորցնում ես, այլ դավաճանում ես։ Էլ ոչ կարաս երբևէ տարածք վերականգնես, ոչ քո պետությունը հզորացնես, ոչ քո բնակչությունը մեծացնես, ասենք քաղաքականություն վարես։ Հույսի տեղ չկա լա որն է ելքը։ Այսպես թե այնպես կորցնելու ենք։ Չէ, ասում եմ, պետքա Հայաստանը, պետքա հասկացա։ Հա, դե իրանք դրել են էլի Զանթ Հարությունյանը ինչ ելքեր է տեսնում, հասկացա։ Դրել են պրոյեկտա, պլատֆորմա, պետքա նախ ճշմարտությունը ասել։ Հիմա դուք ես քիչ բորբոքվեցիք, դուք կիսատ եք ասում ճշմարտությունը։ Ասեք ճիշտ ու ավարտենք։ Ասում եմ, որ հայ ժողովրդի թշնամները ռուսն է, թուրքն է, ադրբեջանցին է։ Այսօրվա կրիտերիաները, որտեղ թշնամներն են փոփոխական, դաշնակիցներն են։ Վրաստանը դաշնակից է։ Չէ, Վրաստանը դաշնակից չի հասկանում։ Չէր թողնում տրանսպորտ մտնի։ Չնայած չեմ հասկանում ինչ եք խոսում։ Լավա չեք ասում Պակիստանը մեզ իր Ադրբեջանին օգտվել։ Ես չեմ հասկանում դուք ձեր լոգիկան ոնց է вообще։ Թողնում էր թե չէր թողնում։ Նախ որ պետք է լեր կարողա թողներ, պետք է լեր չթողներ։ Չէր թողնում։ Չմիհա թե չէ։ Ես չգիտեմ, այդ ասում են, ես ոչ մեկի ասացին չեմ հավատում։ Ես ուրիշ ձեր ասացին կպատասխանեմ, որ Վրաստանը Ռուսաստանի հետ պատերազմական վիճակում է։ Լավ։ Հիմա ձեզ մի հատ հարց տամ, եթե որևէ մեկը չերես Ադրբեջան, ուզենար չերես Ադրբեջանից ուզենար Հայաստանից տաներ Վրաստան ինչ որ բան, մենք Ադրբեջանի դեմը փակենք, դառավ մենք վրացու թշնամին ենք։ Մեր թշնամին է նա Ադրբեջանը։ Ինքը կարող է զենքերը մեր վրով բերի ու խփի մեզ։ Ու մենք իրավունք ունենք փակենք վրացին իրավունք չունի նեղանա։ Դրա համար դեմագոգ ձևով կամ լոգիկայի խնդրելով պետք չի քննարկել Վրաստան ինչ արել։ Բա Ռուսաստան հիմա որ ես դեմագոգ եմ, հասկացա։ Դուք չեք բոլորն են դեմագոգ։ Որ Թուրքիան կներեք, եթե ես հնարավորություն եմ, Թուրքիան Հայաստանի վրա ուզենա զենք տանի։ Ես իր ուժս պատի չեմ թողի իրա, որտեղ կասեմ ես ինչ գիտեմ, դու տանում ես թե ուզում ես միանգամից ռմբակոծես։ Բա Վրաստանը ռուսի թշնամին է, պատերազմը եղել դուք ձեզ չեք պաշտպանել վրացուն։ Չեք պաշտպանել, դաժե բերանացի չեք դատապարտել։ Հələ հակառակ ասել են խեք գենոցիդ անում։ Վրաստանի դեմ պատերազմը եղել ռուսը արել է, ու նա ասում է ես իմ թշնամուն չեմ թողում երկրի մտիկ։ Դուք կներեք կամ դեմագոգություն եք անում, կամ լոգիկայի խնդրելով ասում եք Վրաստանը մեր թշնամին չի Վրաստանը։ Վրաստանը Ռուսաստանի թշնամին է, մեր դաշնակցի թշնամին է։ Ինձ համոզեցիք, Վրաստանը մեր թշնամին ուրեմն չի։ Բայց չասեցի որ մեր դաշնակիցն է, դա էլ ակնհայտ է։ Էդ էլ է։ Հարևան է ուղղակի։ Հիմա շատ կարճ, որտեվ
ինչպես Փաշինյանն ասում, բանակցությունների ռեզինը ձգվում է, եթերաժամանակը նույնպես։ Փորձենք հասկանալ, լավ, ուր ենք գնում ի վերջո։ Միջև այդ պլատֆորմը Փաշինյանը կգնա։ Միջև պլատֆորմը չի, դա իրար հետևից է։ Այս Ղարաբաղի պարտությունը նախատեսված է ելնելով, որպեսզի ապահովի այդ պլատֆորմի վերահաստատումը։ Այդ որտեղ Էրդողանը 1000 անգամ ջուլը իրանց պրեզիդենտը 1000 անգամ կրկնում է մի րոպե։ Չէ, մի րոպե ասում չէ, քիչ մի րոպե լսեք, ասում էր 1000 անգամ էին ասում են մենք կվավերացնենք այս հայ-թուրքական արձանագրությունները, եթե մի երկու դաժե գյուղ, չեն էլ ասում չէ, մի երկու գյուղ տան կամ գոնե Ալիևը հայտարարի, որ ինքը բավարարված է Ղարաբաղյան գործընթացի դրական լուծմամբ։ Այսինքն եթե հայերը տային նրանք էլ էին վավերացնելու, այսինքն այդ Լենին Քեմալ պայմանագրի վերահաստատման խնդիրը, որը ավելի շատ Թուրքին է պետք, ինքը միևնույն է չէր հրաժարվում որ Ղարաբաղի հարցից, որտեղ իրանք ասեցի, չէ, այդ հավելվածում անուղղակի իրանք ունեն ազդեցություն, պրյամո Ղարաբաղի վրա չունեն, պրյամոն ռուսինն է։ Դա համար ինքը ասում էր թոտա, իսկ ռուսները ձգտում էին, որ Թուրքիան պրյամո միջամտություն չկարողանա ունենա, անուղղակին ունի, ուզում էին այդ անուղղակից է զրկեին, այսինքն Ղարաբաղի հարցը Ադրբեջանի հարցը թողելով մի կողմ, հայերին ստիպեն Թուրքիայի համաձայնության, Թուրքիան չզիջեց դա։ Ասեց անուղղակի ազդեցություն էին իրավունքները, ես պահում եմ Ադրբեջանը ու չեմ ստորագրի մինչև Ղարաբաղի հարցը չլուծվի։ Այսինքն Ղարաբաղի հարց ինքնին գոյություն չունի։ Գոյություն ունի հայ-թուրքական հարաբերություններ, հայ-ադրբեջանական հարաբերություններ, որի այն ինչ որ ռուսին ձեռնտու է, ի վնաս հայ ժողովրդի շահերի ձեռնտու պայմանագիրը վերահաստատել։ Անցնում էր Ղարաբաղի զիջման ճանապարհով։ Հիմա եթե հայերը կամավոր կզիջեին պատերազմ չէր լինի նորից այդ խնդիրը կլներ ու մեզ կստիպեին պլատֆորմը։ Գլստե գլխավորը պլատֆորմն է, որը եղել է 21 թվին։ Չէր լինի կամավոր զիջում։ Պատերազմով էդի զիջել կտային, որ էլի նորից գային պլատֆորմի վերահաստատման։ Այն ինչը որ տեղի է ունեցել։ Ու մեր գլխավոր խնդիրը այսօր։ Ես ես մի ուրիշ բան ասեմ, այն օր ասենք ինչ, ասենք պետք է հիմա 5 տարի հետո էլ ասենք Նախիջևանյան կոնֆլիկտ ասենք, հայերը պետք է իրանք մտածեն, вообще այդ հարցը պլատֆորմի շուրջ է։ Մենք պետք է պլատֆորմի դեմ հանդես գանք, այսինքն Լենին Քեմալ համաձայնության դեմ։ Եթե մենք հանդես ենք գալի Թուրքի դեմ, բայց Լենին ռուսի կողմ, ասենք մենք դեբիլ ենք առնվազն։ Ու աշխարհը դա լավ հասկանում է։ Այսօր աշխարհը պատրաստ է մեզ զիջում անի ոչ թե ընդդեմ Թուրքիայի, կամ ոչ այնքան ընդդեմ Թուրքիայի, ինչքան ընդդեմ Ռուսաստանի։ Ու մենք դա իմանալով մեր շահերը ստորադասում ենք Ռուսաստանի օգտին, ինչի հիմար ես չեմ հասկանում, եթե ծախու արարածներ չեն։ Իսկ ես համոզված եմ, հələ մի հատ վեկալեք նայեք, ես ձեզ չեմ դիմում, որտեղ դուք էլ կարող եք իմ ասացի մի քիչ օրինակի մեջ մտնեք։ Ժողովրդին եմ ասում։ Մի հատ նայեք ովքեր են вообще Ռուսաստանի շահերը ստե պաշտպանում, ու ովքեր են քարոզում, որ Հայաստանի Դաշնակիցա Ռուսաստանը, Քոչարյան Ռոբերտը, որ օլիգարխ է կարելի ասել սիստեմայի մեջ։ Սերժ ովքեր պաշտոններ են ունեցել, միլիոններ են ունեցել։ Վեկալենք, ասենք Լևոնիսկի, Լևոն այդքան չի բայց Լևոնն էլ հոպատական չի եղել։ Այսինքն ով պաշտոն ունի, ով փող ունի, ով լավ աշխատանք ունի։ Մի հատ էլ վեկալեք նայեք, այն մնացածին չեմ ուզում ասեմ, որովհետև ասենք ժողովրդի մեծամասնությունը ինքը կամ անգրագետ է, կամ հեղինակությունների ազդեցության տակ են գնող։ Բայց Հայաստանում կա մի հատ ասենք մեկը, որը ասենք օլիգարխ չի, բան չի ու կարողանա ատամներով Ռուսաստանին պաշտպանի, բարձր պաշտոն չունի կամ չի ունեցել կամ հույս չունի, որ վաղը ունի Ռուսաստանին պաշտպանող։ Նրանք չեն էլ փորձում, որտեղ սա հասկանում են։ Միայն նրանք, ովքեր օգուտներ են ունեցել նախկինում, ասենք եղել է պարտկոմ սովետի վաղ, հետո եկել է պրեզիդենտ կամ վարչապետ, հետո եղել է օլիգարխ, հետո եղել է սիստեմայի անդամ, նույնը Սերժ Սարգսյանը կլի, նույնը մյուս պաշտոն մինիստրներին վեկալեք, բոլորը միլիոններ ունեն ու բոլորը քարոզում են ռուսները, որ մեր բարեկամն են, իրանք խաբում են սեփական շահերից ելնելով։ Միացես բան եմ ուզում ասեմ, այս իմ խոսքերը էսեւի ավարտենք։ Օրինակ հայ մարդը վերցնես մեքենան, մի հատ չէ թվում ռուսական ավտո առնի։ Mercedes ու եսիմ ջիպ ու եսիմ արևմտյան ու ճապոնական մեքենաներ ասում։ Մի հատ իսկ լսեք։ Չէ, տոկոսային հարաբերությամբ ճիշտ եք ասում։ Դա, եթե մարդը վարիանտ ունենա ջիպ առնի, նիվա չի առնի։ Եթե ուրիշ բան կարող է լեղկավոյ բան գերադասի նիվան, ուրիշ բան։ Հիմա մի հատ լսեք։ Մի հատ իսկ լսեք։ Այսինքն մեքենայով սա արևեսի մենգերը մի օր լավ ասեց։ Տունը կահավորում է, սարնարանից սկսած հերոստացույցից ու մյուս բաներից տեխնիկայից բարձր, սա ոչ միայն ռուսական չի առնում, ձգտում է եվրոպական ու արտասահմանյան։ Մի րոպեից լսեք։
Հակուստը որ հակտում են, ոչ մեկը ռուսական մայկատարուսիկ դաժե չի արժում հակտի։ Մի րոպեից լսեք, գնում են հանգստանալու, բոլոր իրանց ընտանիքի հետ վարիանտ անելու, մտնում են Եվրոպան, Վենետիկներն ու Փարիզներն ու Լոնդոններն են հանգստանում, ոչ թե Ռուսաստանում։ Հետո էլ դրանից բացի, այսինքն չկա մի բան, հեռախոսը լի, ինչը լի, կոմպյուտերը լի, սա արևմուտքին են հետում։ Հիմա ես մի հատ հարց եմ տալի այդ մարդկանց։ Հայ ազգը ձեզ ինչ վատություն ա արել, որ դուք այդքան ատելությամբ, վրեժխնդրությամբ ընկել եք հայ ժողովրդին ու Հայաստանին ուզում եք պահեք ռուսի տակ, երբ որ դուք առիթալում փախտում եք Եվրոպաներս, კი Ռուսաստան չեք ուզում այդտակ։ Ռուսաստանը վերջի վատագույն վարիանտ է այդում։ Ճիշտ է, ամենակիչ հայերը Ռուսաստանում են ապրում։ Մի օր մեկին ասեցի, բանը գիտնական մարդու Ամերիկա ապրում է, մեզ ասում է ռուսն է ձեր դաշնակիցը, հայ ժողովրդի դաշնակիցը, ասում է ամերիկան թշնամական, ջուդական, թուրքական է բան։ Ես ինքն էլ պատական մարդ չէ, գիտնական։ Ասեմ ախպեր, դու դե հաջորդի քեզ ինչ վատություն արել, որ դու տենց ատելությամբ լեցված ես։ Ասում ես քեզ տենց ասում։ Ասեմ ախպեր, դու դե տուն ունես, առանձնատուն ունես, ավտոներ ունես, երեխեք դե երևի ամեն ինչ ունես։ Ասում ես իմ աշխատանքով եմ դա վաստակի, ես ֆիզիկոս եմ, Լյուդմիլա Հարությունյանի, պրոֆեսոր Լյուդմիլա Հարությունյանի աղբերը։ Արա Հարությունյան։ Մի հատ կներես, թող ասում եմ։ Ես ասեմ ախպեր, դու քո աշխատանքով դե Հայաստանում ստանայիր կամ Ռուսաստանում։ Ինչի դու գնացել ես քո ընտանիքի բարեկեցությունն դե ապահովում ես։ Երբ որ ես չեմ ուզում, ես գնամ Ամերիկա, ես ուզում Հայաստանը այդ պայմանները ստեղծենք մեր հայրենիքի համար, մեր հայրենիքում այտենց ապրենք։ Դու քեզ մեզ բրդում Ռուսաստանի վրա։ Քեզ հայ ազգի ինչ վատ, հիմա ես բոլորին եմ հարցնում։ Հայ ազգի ինչ վատություն արել, որ դուք ձեր ընտանիքի բարեկեցության, անվտանգության համար սա արևմուտքի հետ եք տալի առնում, բայց Հայաստանին ու հայ ժողովրդին մեր պետականությունը բրդում եք մի հատ ջախջախված թշնամական մի կառույցում խաբելով թե էդի ձեր դաշնակիցն է։ Ես սա ձեզ եմ հարցնում։ Մի հատ ինձ ասեք, օրինակ ինչ վատություն է հայ ազգը ձեզ արել, որ դուք ասում եք ռուսը մեր դաշնակիցն է, ոչ թե Թուրքիայի դաշնակիցը։ Ես կարող եմ ձեզ հետ չհամաձայնել, պարոն Հարությունյան։ Ես այդ իրավունքը Չէ, բոլոր դավաճաններն էլ միշտ կարան չհամաձայնվեն անհիմն։ Ես ձեզ ասում եմ, դրանք ունեն եղբայրության։ Կարելի է այսպես դավաճանաբար ավարտենք։ Ավարտենք, բայց ես ձեզ հարցը տալիս եմ։ Ռուսաստանն ու Թուրքիան ունեն բարեկամության եւ եղբայրության պայմանագիր, որը առ այսօր գործում է։ Հիմա դուք ինչ եք կեսը ինձ ասում, ինչ վատություն է հայ ազգը ձեզ արել, որ հայ ազգին խաբում եք, ճշմարտությունը չեք ասում։ Դուք հանձինես ձեզ բոլոր նմաններին եմ հարց տալի։ Պատասխանեք ու ավարտենք։ Կանխաղան է պետք բարձրացնել հանրապետության հրապարակում։ Շնորհակալություն։ Քեզ չէ, մենակ քեզ չէ։ Բոլոր դրանց, ովքեր խաբեբան են։ Շատ ճիշտ եք ասում, բոլոր խաբեբաներին։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Համենայն դեպս որևէ սադրանք իմ կողմից չկար, ազնիվ եւ վստահ եմ ուղղակի այսպես անմիջական զրույցի համար։ Անմիջականը ես շնորհակալ եմ ինքս էլ ձեզանից, անմիջական զրույցի համար։ Բայց կամ պետք է ասեք դուք տեղյակ չեք եղել, կամ էլ կա որոշակի սադրանք։ Սա տեսակետ է, չէ՞։ Չէ, տեսակետը չի, փաստից ենք ելնում, ընկեր։ Դուք ինձ ոնց եք հարցնում, ասում եք զենքը տվել են, զենքը չեն տվել, օդի մեջ դուք ասում եք սենց։ Բայց ես բացով պատասխանում եմ, որ մենք հարգում ենք ձեր տեսակետը, ձեր տեսակետ չի, դա փաստ անգեր։ Մենք զլմ ենք, որպեսզի համաձայն եմ, բայց չէ։ Կարանք վերլուծություն օրինակ կներեք, եթե ասեմ Ամերիկան մեզ կօգնի, փորձեմ հիմնավորել, դուք էլ ասեք, չէ, մեզ չի օգնի, Թուրքին կօգնի, դա կարող լինի տեսակետ, քանի փաստ չունենք։ Բայց երբ որ փաստ կա, արդեն 21 թվից առ այսօր էս ինչ որ կիրառվում է, դա ոնց կարա տեսակետ լինի։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ցեղագրոն կուսակցության առաջնորդ Ժանթ Հարությունյանն էր 24-ի հյուրն այսօր։ Շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք հաջորդ հաղորդման։